Խոսքը, որ իմ սրտում կա, մեկ շաբաթ մոտավորապես ես խորում եմ եւ մտածում եմ այս խոսքի մասին եւ Տերը սրտիս մեջ ավելի ուժեղացնում էր այս խոսքը, սրա կարեւորությունը Երեք մենք այստեղ ունեցանք հզոր ծառայություն, իրականում շատ հզոր է ծառայությունը եւ ունեցանք սուրբ հաղորդություն եւ ես այդպիսի բան չէի տեսել, որ մարդիկ մոտենային, վերջում ես դուրս եկել կանգնել այստեղ եւ մարդիկ հաղորդությունից հետո մոտենում էին ինձ եւ շատ տղամարդիկ լացած էին ասում, սա ինձ համար էր, որովհետեւ ես մտել եմ այդ կյանքի մեջ եւ ես ուզում եի դուրս գալ, Աստված ինձ օգնեց այսօր։ Սա իրականում հրաշք է, երբ որ Տիրոջ խոսքը կպնում է։ Իհարկե, բժշկությունը մյուսը տա մի բան է, բայց երբ որ Տիրոջ խոսքը կպնում է մարդու եւ մարդը փոխվում է։ Ինձ համար ամենամեծ հրաշքը, գիտեք, դվավորն է, ոչ թե երբ որ մարդը բժշկվեց կամ հարություն առավ մեռելներից կամ մի բան, որ մարդու կյանքը փոխվում է, որովհետեւ բոլորը ողջ աշխարհը ասում են, որ հնարավոր չի, որ մարդը փոխվի։ Մարդը ոնց կա, տենց է մնում է։ Այո, բնավորության գծեր կան, որ հնարավոր չի։ Մենք շատ անգամ սխալ ժամանակ ենք ծախսում, կորցնում ենք ինչ որ մարդու բնավորության գծեր բանանելով, փոխելու համար։ Եվ դա իզուր ժամանակ է, Աստված այդ մարդուն տենց ասեղցե։ Օրինակ կա մարդ ընդհանրապես չի խոսում, կա մարդ որ շատ է խոսում։ Հիմա շատ անգամ մարդիկ գիտեք ինչ են ուզում են չխոսկանին խոսքան սարքեն, խոսկանին չխոսքան սարքեն։ Դա հնարավոր չի ընդհանրապես, բայց վատ մարդուց դառնալ լավ մարդը իրականում դա հնարավոր է։ Ամեն հարցը խոսալու չխոսալու մեջ չի, հարցը մարդու նպատակների մեջ է, ինչ նպատակներ ունի, ինչ նպատակներ է հետևում, հետապնդում եւ ոնց է մարդ ապրում։ Եվ դրա համար սիրելիներս այսօր խոսքը ես կարծում եմ կգտնի մեր սրտերին եւ կփոխվի, ամենառաջի հրաշքը որ քեզ հետ կատարվի, դու կփոխվես, ամեն մեկս կփոխվենք, որովհետեւ Տիրոջ խոսքը հնարավոր չի հնչի եւ մարդը չփոխվի։ Այսպիսով խոսքը, որ պատրաստել եմ, վերնագրել եմ այսպես. անեծքը եւ իր հետևանքները, որովհետեւ ամեն անեծք ունի իր հետևանքները։ Եվ ուզում եմ այսօրվա խոսքը բացեմ եւ սկսեմ երկրորդ օրինաց 11:26-ից։ 11-րդ գլուխ 26-րդ խոսք։ Ահա ես այսօր ձեր առաջին դնում եմ օրհնությունը եւ անեծքը։ Գիտեք, հետաքրքիր է 26-րդ խոսքը, Աստված ասում է. ահա ես այսօր ձեր առաջին դնում եմ օրհնությունը եւ անեծքը։ Եվ ընտրությունը մերն է լինելու։ Մի քիչ հետո ես կկարդամ։ Գիտեք, եթե դու մի լավ ճոխ սեղան ես գնում նստում, քո առաջև դնում են ձվածեղ եւ դնում են սալատ, ինչ որ աղցան են դնում քո առաջև, գիտես դու ընտրում ես, որ ուտես, դու ուտես դա, թե ուտես դա։ Աստված այդպես է բացատրում, ասում է, քո առաջ սեղանին դրված է, որն ես դու ընտրում։ Ինչն ես դու ընտրում։ Գիտեք, դա նույնն է, ինչ է կարծում, երբ որ երեխաներին մի հատ շատ լավ տնական եփած կաշա դնես, ինչ որ մի կերակուր դնես, որ շատ օգտակար է երեխայի համար եւ մի հատ սնիկերս կոնֆետ դնես, ինչ է կարծում, երեխան որն է ընտրելու։ Իհարկե, պետք չի մարգարե լինել, որ մեծամասնության երեխաները չեն ընտրելու ուտելիքը, նրանք ընտրելու են կոնֆետը։ Եվ նույնպես, երբ որ երեխային մի հատ պաղպաղակ դնես եւ մի օգտակար մի բան դնես երեխային եւ ասես մի հատ խաշած ձուկ դնես, որ դա ավելի օգտակար է, պաղպաղակը ուտի, թե ձուկը պարզա, որ նա կուտի պաղպաղակը։ Եվ այսպես մենք մեծանում ենք մեր ուտելիքներով, ամեն ինչով, ինչ որ սեղանին դրված է, որ օգտակար է, ընդհանրապես ուտելիքներին երբ որ նայում ենք, դուք զգացել եք, որ բոլոր համով բաները օգտակար չեն, իսկ ինչ որ ասում են դա օգտակար է, երեք բոլորը անհամ են։ Համով չեն։ Եվ դա նույնպես մենք պետք է ընտրենք, որը ուտենք, դա թե դա։ Եվ իհարկե մենք փոքրուց սկսում ենք կոնֆետների վրա մեծանալ եւ այստեղ նույնպես նույն բանը գալիս է։ Ասում ահա ես ձեր առաջին դնում եմ օրհնություն եւ անեծք։ Օրհնություն, եթե լսեք ձեր Եհովա Աստծո պատվիրանքները, որոնք ես այսօր ձեզ պատվիրում եմ։ Եվ անեծք, եթե չլսես ձեր Եհովա Աստծո պատվիրանքները եւ խոտորեք այն ճանապարհներից, որ ես այսօր ձեզ պատվիրում եմ, ու գնաք օտար աստվածների ետևից, որոնք չեք ճանաչում։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է գնաք օտար աստվածների ետևից, որոնց չեք ճանաչում։ Շատ ռիսկային է օտար աստվածների ետևից գնալը։ Շատ ռիսկային է միտեղ գնաս, որը չգիտես ու որտեղ չես ճանաչում։ Շատերը մտածում են օտար աստվածների ետևից գնալը դա նա է, երբ որ գնում ես երկրպագություն ես անում ինչ որ կուրքի։ Այսօր մեծ հարց է դառնում, ինչի վրա ես դու ժամանակդ կորցնում։ Ինչի վրա ես ավելի շատ ժամանակ ծախսում։ Որտեղ ես ուզում լինես։ Գիտեք, գնալով մարդկությունը ժամանակ էլ չի գտնում եկեղեցի գալու, ժամանակ չի գտնում Տիրոջ հետ լինելու,
անգամ գիտի ժամանակ ունի, կարող է մեքենա նստի կամ տրանսպորտամիջոց ինչ-որ օգտագործելով գա եկեղեցին, նա չի գա եկեղեցին, ասում է դե ինտերնետով լսում։ Գիտեք, ինտերնետով շատ քչերն են, որ միայն դրսի մարդիկ են, որ շատ լսում են, շատ քչերը պարզապես ուզում են գործ անեն, խոսան, ինչ-որ բանով խաղան եւ կողքից է քարոզ լսեն։ Գիտեք ինչ, եկեղեցին դա միայն քարոզ չի, եկեղեցին դա կենթանի շփում է մեկը մյուսի հետևից, եկեղեցին դա կենթանի շփում է Տիրոջ հետ, միևնույնն է տունը ինտերնետով քո դինամիկներով այդպես չես կարող փառաբանել Տիրոջը, ոնց որ եկեղեցում կարող ես փառաբանել։ Եվ մարդիկ այսօր ժամանակ չեն գտնում Տիրոջ համար, գնալով այդ բանը մեծանում է։ Այսօր մարդիկ փոխում են աստվածությունը ինչ որ մեկի համար։ Ես մի երիտասարդ աղջկա հետ եմ խոսում, այդ շփվում է եւ նա մի աստղի մասին էր խոսում, ամերիկյան աստղ էր, երկիչ աստղ էր։ Գիտեք ինչ շատ են նամակներ գրում, այսօր մի քիչ շատ են պատմելու այդ նամակներից եւ նամակներով ես խոսում եմ։ Այդ երիտասարդ աղջիկը մի երկիչ աստղի մասին էր խոսում, ասում է ես նրա երկրպագում եմ, ես նրան համար գժվում եմ, այտենց էլ գրել էր եւ ասեցի գիտեք ես կարծում եմ երկրպագել սխալ խոսք է, կարելի է ասել սիրում եմ կամ բան, կամ հարգում եմ այդ մարդուն, կամ գնահատում եմ, բայց երկրպագել միևնույնն է, երկրպագությունը միայն Տիրոջն է պատկանում։ Չգիտես ինչու, գիտեք այսօր երաժշտության մեջ, երաժշտության կամ ֆիլմերի աստղերի մեջ բան մցված է թե հայերենում թե ռուսերեն երկրպագություն բառը, այսինքն ինչ որ Աստծուն է պատկանում, մարդիկ թե սպորտի մեջ նույնպես երկրպագուներ, այսինքն հայերենում նման երկրպագուներ, որ մարդը երկրպագում է։ Երկրպագելը դա միայն Աստծուն է պատկանում եւ միայն Աստծուն մենք պետք է երկրպագենք։ Եվ ես այդ աղջկան ասեցի դու սխալ ճանապարհի վրա ես, դու Տիրոջը պետք է երկրպագես, նա ինձ ասեց ես պատրաստ եմ այդ երկիչի համար մեռնելու, եւ դա վտանգավոր էր արդեն։ Ասեցի ոնց պատրաստ, բա որ այդ երկիչը ամուսնանա կամ մի բան, հիմա ամուսնացած չի։ Ասում եմ չգիտեմ ինձ հետ ինչ կատարվի, բայց ես նրան երկրպագում եմ եւ նա կիսվում էր եւ ես ուզում եի փորձել նրան հանել այդ կուրքի աշխարհից։ Մենք անկախ կուրքեր ենք կառուցում, չգիտենք ոնց են կառուցում, Աստված ասում է դնում եմ քո առաջ օրհնությունը անեծքը, որն ես դու ընտրում, որն ես դու վերցնում, շատ ռիսկային է օտար բաների ետևից գնալը։ Ինչ ենք այսօր կառուցում եւ ինչ ենք այսօր անում։ Ինչպիսի ապագա ենք տալի մեր երեխաներին։ Գիտեք, օտար բաների ետևից գնալու ինչի եմ ասում շատ ռիսկային է։ Կինս այստեղ է, մեկ անգամ մենք իրար Չինաստանում ենք գտնվում։ Ես շատ ռիսկով եմ ինչ-որ բաներ փորձեմ, որը անծանոթ բաներ է։ Նա այդպիսին չի, նա ավելի շատ կուտի սպիտակ բրինձ, քան անփորձ բաներ կուտի։ Եվ այնտեղ Չինաստանում կարկանդակներ են վաճառում։ Չինացիները բոլորը հերթ են կանգնած եւ այդ կարկանդակները գնում էին։ Ես էլ հերթ կանգնեցի, վերցեցի այդ կարկանդակը իմ համար եւ նրա համար, նա միանգամից հրաժարվեց։ Ասացի ինչ գիտես մեջի ինչ, ասեցի չգիտեմ ինչա, բայց կծեցի եւ տեսա համով է, իրականում համեղ էր եւ կերա բոլորը կերա ինչ որ կար։ Հետո էլի գնեցի, էլի կերա։ Եվ գիտեք, անցավ ժամանակ եւ հետո ես իմացա, որ դա տարականներից է պատրաստված։ Դուք չեք պատկերացնում, չէ, պատկերացնում եք, իմ հետ ինչ էր կատարվում։ Ամեն խնդիրը այստեղ է պահված, ամեն խնդիրը այստեղ է պահված եւ իմ գիտես իմ ուղեղը չէր ընդունում այդ կերակուրը ընդհանրապես, անգամ մոտիկ չէր ընդունում։ Ես մտածում էի միսա, մինչեւ ես չգիտեի դա ինչ է, դա շատ համեղ կերակուր էր, բայց հենց իմացա, գիտեք իմ սիրտը սկսեց խառնել եւ ես գիտեք ինչ, Երևանի տվեցի կնոջս, որ ավելի լավ է նա ընտրեց մաքուր էփած ծանոթ բրինձը, քան գեղեցիկ հերթի մեջի գնված կարկանդակները։ Գիտեք այսօր երբ որ գալիս է մեր պաշտամունքին ենք հասնում, ավելի լավ է մաքուր հերվից եկած Քրիստոսի խաչը եւ նրան երկրպագությունը, քան օտար աստվածությունները, որ գալիս են մեր ներսում։ Ամեն, որպեսզի մենք անեծքի մեջ չընկնենք, որպեսզի մենք անեծքի մեջ չգնանք։ Շատ մեծ ռիսկ է տարբեր բաների մեջ գնալը։ Կա տեղեր, որ սահմանված է Աստծո կողմից եւ ասում է մնա այստեղ եւ մի շարժվի։ Անկամ 10 պատվիրանները, որ գալիս է, 10 պատվիրանները, գիտեք դա սահման է տալիս, որ այս սահմանը մնա, այս սահմանից տեղ մի շարժվի։ Գիտեք այսօր մենք շատ ենք ուզում այդ սահմանները անցնենք։ Մի հրաշալի մուլտֆիլմ կար, անգամ հիմա ֆիլմն է դուրս եկել, որը կոչվում էր Արքա այրուց արքան։ Եվ այնտեղ նրա ձագը, որը Սիմբան էր,
գիտեք օրերից մի օր որոշեց հոր տնից վազի ինչ որ միտեղ, որ հայրը ասում էր հանկարծ այդտեղ չգնար, մի նոր աշխարհ, մի մութ աշխարհ, կա ցույց է տալի, գիտեք, մուլտֆիլմը շատ հետաքրքիր էր, կանանչ, գեղեցիկ, հրաշալի միտեղ, բայց սահմանից այն կողմ, որտեղ կմախքներն են սևեր, բան, բոլոր ուզում են գնային այդտեղ։ Եվ գիտեք, նա գնաց այնտեղ այդ պատճառով իր հայրը մահացավ, իհարկե դա մուլտֆիլմ է, բայց ողջ կյանքում դա տենց ա եղել։ Փոքր ժամանակ լինես, որտեղ է լինես, միշտ զգացել եք, որ արգելված պտուղը քաղցր է լինում։ Մարդիկ ուզում են մտնել արգելված զոնայի մեջ եւ չեն հասկանում իրանց գլխին անեծք են բերում։ Եվ ասում են, դե լավ է ապրում ենք, նորմալ ապրում ենք, բայց ամեն ինչ ժամանակի հարց է։ Այսօր Աստված ասում է, ընտրի, որն ես ընտրում, անեծքը թե օրհնությունը։ Այսօր շատ բաներ կբացվի ձեզ համար։ Մտածում եմ, լսեք, այդ անեծքը հերիք չի թալանված ելնենք, հերիք չի սատանան ունեցվածները տանի, անեծքը միակ տեղն է, որ սատանան ունեցվածքը տանում է, մենք կարող ենք մեղադրել սրան, նրան, բայց իմացեք, անեծքն է միակ տեղը, որ ունեցվածքը տանում է սատանան, ուր ենք մենք գնում և ինչ ենք անում, այո, Աստված մեզ ազատեց անեծքից, իսկ մենք կառուցում ենք դա։ Աստված եկավ իր խաչի միջոցով մեզ ազատեց, հանեց անեծքի աշխարհից, բայց մենք էլի գնում ենք այնտեղ։ Նորից քայլում ենք այնտեղ։ Հարց է ծագում։ Ինչ ենք փոխանցելու մեր երեխաներին։ Սիրելիս, ես ուզում եմ մի հատ հարց տամ, իրականում ինչ ենք փոխանցելու մեր երեխաներին։ Նորից փոխանցելու ենք կյանքը, ինչ անես չստացվի, թե փոխանցելու ենք մի կյանք, ինչ անես ստացվի։ Օրհնություն ուրիշ, անեծք ուրիշ։ Մի տղա ինձ նամակ էր գրել, որ իր երեխան պետք է մասնակցեր ինչ որ երկի փառատոններից էր այստեղ, որ փոքր երեխան, մոտավորապես 7-8 տարեկան երեխան աստղ դառնա, ինչ շատ են գրում, որ գիտեք, տարբեր պրոյեկտներ կա, որ TV-ներում ցույց են տալիս, որ երեխաները գնում են երգում են, 7-8 տարեկան, 9 տարեկան երեխաները, որպեսզի աստղ դառնան եւ ասում է, կլինի եկեղեցին SMS-ներ ուղարկի, որ նա դառնա, ասեցի, ես կաղոթեմ, որ քո երեխային չվերցնեն։ Ասում եմ, ընտրի, եթե Տերը կանչել է, այդ երեխային ինքը կդառնա, առանց քո օգնությամբ է կդառնա, բայց պետք չի նրան տանես այն տեղերը, որտեղ ռիսկային աշխարհ է։ Միթե 7 տարեկան երեխան կարող է ծափարությունների տակից դուրս գա։ Միթե 7 տարեկան երեխան կարող է փառքի տակից դուրս գա։ Ինչ օրհնություն ենք թողում նրանց, ինչ ենք մենք տալիս։ Գիտեք, մեր պապերը կառուցում են կոմունիստական երկիր, որտեղ ասում էին Աստված չկա, եւ այսօր մենք անեծքի երկիր էին կառուցում։ Գիտեք, ես ես մի բան ասեմ, կոմունիստական ժամանակ ուտելիքը կար, չնայած այդքան առաջ չէր, որ ոնց որ հիմա են ասում, որ շատերը ասում են, դե կոմունիստների վաղտով ուրիշ էր, ամեն ինչ կար, սուտ են ասում, չհավատաք։ Երիտասարդներ, որ ձեզ ասում են կոմունիստների ժամանակում, ամեն ինչ կար, լավ ապրում ենք, սուտ են ասում, ամեն ինչ միս անգամ տակից էին վաճառում։ Դա միայն հիմարը կարող ասի, որ մածունի համար հեր չի կանգնել։ Դա միայն այն մարդը կարող ասի, որ հացի համար հեր չի կանգնել։ Գիտեք, ես այդ աշխարհից եմ, եկել այդ աշխարհից, հացի համար ենք ժամերով հեր կանգնում։ Առավոտը մածունի համար են ու փորձեր սաթիկ տոտային ծանոթ չլներ, որը հացի գործակատարն էր։ Առանց հացի կմնայր այդ օրը։ Դու գիտեք ինչ է, որ հացը կիսում են, որ բոլորին հասնի։ Դա կոմունիստական ժամանակն է, եթե ծանոթ չունենար, դու երշիկ չէիր ուտի։ Իսկ ինչ մնում է ուրիշ բաների, այո, կոնսերվաները լցված են խանութից, կոնսերվայի աշխարհը, դա սուտ է, որ կոմունիստների ժամանակ լավ են ապրում, լավ։ Գումար կար, ապրանք չկար, բայց մի ձև գումարը ճարում էին, երբ որ մտնում էր կոշիկի խանութ, գիտեք կոշիկները ոնց են ծախում, տղամարդկանց կոշիկները, նույն կոշիկը 100 դրած էր։ Հիմա ուրիշ է։ Եվ այդ աշխարհը կառուցում են եւ ասում են Աստված չկա, երբ որ քարոզում են ասում են ինչ Աստված գոյություն չունի, կոմունիզմ են կառուցում, այսօր մենք վայելում ենք, այսօրվա սերունդը, երիտասարդ սերունդը վայելում է կոմունիստների կառուցած անեծքը։ Եվ եկել է ժամանակ ազգը դուրս գա անեծքից, գիտեք մեր եկեղեցում ինչքան երիտասարդ եմ ճանաչում, չկա երիտասարդ, համարյա չկա։ Լավ, ասեմ 80% երիտասարդները մատուցող են աշխատում կամ մի բան աշխատում են, որ կկարողանան հոր մորը պահեն
Դեղորայք տան, որ հանկարծ հայրն ու մայրը սոված չմնան, ամբողջ օրը աշխատում են միայն դրա համար։ Դուք ասեք դա օրհնություն է, ով ոչ, օրհնությունը գիտեք որն է, որ Ամերիկայում կամ միտեղ ծերերը նստած գալիս են մեր երկրներ ֆոտոապարատներով նկարելով ման են գալիս, սուրճ են խմում, հետ են գնում։ Գիտեք ինչու, այն ժամանակ որովհետև մենք կոմունիստ ենք կառուցում, նրանք ուրիշ բան են կառուցում, նրանք ասում են Աստված կա, բոլոր ամերիկան երկրպագում էր Աստծուն, բայց հիմա այդպես չի։ Հիմա ամերիկացի երիտասարդը ասում Աստված չկա, ես չգիտեմ ինչ կլինի նրանց երեխաների վիճակը։ Այսօր ինչ որ կառուցում ենք, հաջորդ սերունդը դա ստանում է։ Ինչպիսի սերունդ ենք մենք ուզում մեծացնենք։ Ես անգամ իմ կյանքում որ մտածում եմ, սիրելիներ, ես չունեմ այն մտածելակերպը, շատ երեխա ունենամ, որ մեծանամ ինձ պահեն։ Դա անիծված մտածելակերպ է։ Որ անհույս ես, էլ ոչ մի բան չկա, դա Աստծուց կախմություն ես, լսի, բայ մի հատ տղա էլ ունենամ, որ մեծանա ինձ պահի, չէ, աղջիկը լավ, աղջիկը չի մոռանա, տղան կմոռանա, աղջիկը չի մոռանա։ Լսի, վերջացրու այդ մտածելակերպիդ։ Պատկերացնում ես, քո երեխան փոքրուց իմանա, որ նա ծնվել է մի միսիայով։ Որ մեծանա ու ծնողին պահի։ Դա Աստված, գիտեք ես ինչ եմ մտածում, Տեր իմ Աստված, ես հավատում եմ օրհնության աշխարհին, իշխաներս աշխարհում ապրեմ, ոչ թե իմ երեխաները ինձ կպահեն, այլ ես կորտնեմ նրանց։ Դա պետք է փոխվի մեր մտածելակերպը։ Դուք ասես, լավ, ես էլ դες կուզեի, բայց իմ հնարավոր չի, տարիքս եկել։ Պատճառը դու չես, պատճառը կոմունիստական երկիրն է, որտեղ անեց կա ցանել։ Մենք էլ այդտեղ ապրել ենք ու չենք հասկացել ինչ է կատարում, բայց այսօր քո աչքերը բացված է։ Որպեսզի օրհնես քո ցեղը, Աստված ասում է, ես դնում եմ օրհնություն ու անեց, կընտրի որն ես ուզում։ Միթե Աստված ուզում էր մի սերունդներ, որ սոված լինեին։ Լսեք, ես շատ եմ լինում մուսուլմանական աշխարհներում, եւ դուք TV-ներով տեսել եք Պակիստանը կամ Աֆղանիստանն եք տեսել, մեր երկիրը փառք Աստծո շատ լավ է։ Եթե դու գնաք այդ երկրները, դուք կմտածեք, եթե Հայաստանից ես եկել, դուք կմտածեք սուպեր Ամերիկայից ես դու եկել։ Նայում ես այդ երեխաներին, ասում ես, Տեր իմ Աստված, չէ՞ որ երեխա են, ինչ մեղք են։ Կատարել աղքատություն, բայց աղքատությունը խնդիր չի։ Մտածելակերպը, կեղտոտություն, ամեն բան, մտածում ես, Տեր իմ Աստված, ով է մեղանչել, գիտեք ինչու, որովհետև իրանց պապը ընտրել է անեծքը, չի ընտրել օրհնությունը։ Եվ այսօր շարունակվում է, այդ երեխաներն էլ մեծանում են, չեն ընտրում օրհնությունը, նորից վերցնում են անեծքը։ Աֆրիկայում, աֆրիկական շատ երկրներում, վերցնեմ Տանզանիան։ Տանզանիան, գիտեք, ես գիտեմ դու հետաքրքրվել ես Տանզանիայից, կա տանզանիտ քար, որը բրիլյանտի պես, ադամանդի պես թանկ քար է։ Այդ երկրից հարստանում են, երկրով հարստանում են ազգերը։ Այդ երկիրը ամեն ինչ ունի, դա մի երկիրն է, որ փղերը չաղ են, մարդիկ նիար։ Ինչ է կարծում փղի ստամոքսը, մարդու ստամոքսը, որ համատես ինչքան մեծ տարբերություն կա։ Բայց փղերը կերակրված են, մարդիկ ուռած, երեխաները ուռած, մահանում են։ Եվ որ ծնողների հետ խոսում ես Աստծուց, նրանք պատասխանում են, որ իրանք հավատում են շամաններին։ Նրանք կառուցում են անեծք եւ դրա համար սերունդները անեծք կստանում։ Ինչքան ժամանակ քո երեխաները պետք է մեծանան։ Այսօր եթե դու քայլես Տիրոջ ճանապարհներով եւ այստեղ գրված է, տեսեք ինչ է ասում։ Ես այսօր ձեր առաջին դնում եմ օրհնություն եւ անեծք։ Օրհնություն, եթե լսեք ձեր Եհովա Աստծո պատվիրանքները, որոնք ես այսօր ձեզ պատվիրում եմ, եւ անեծք, եթե չլսեք Եհովա Աստծո պատվիրանքները, եւ խոտորեք այն ճանապարհից, որ ես այսօր ձեզ պատվիրում եմ, եւ գնաք օտար աստվածների ետևից, որ չեք ճանաչում։ Աստված ասում է պատվիրել եմ քեզ, ապրի այսպես։ Դուք բոլորը գիտեք, թե Աստված ինչ պատվեր է տվել, ոնց ապրես։ Երբ որ մենք դուրս ենք գալի դրանից, գիտեք ինչ ենք անում, ոչ թե Աստված մեզ անում է, մենք ինքներս ցանկապատը փլում ենք։ Սիրելի եկեղեցի, երբեք Աստվածային ցանկապատից դուրս մի արի։ Տեսեք ինչ է գրված Աստծո խոսքի մեջ, ցանկապատի մասին եմ ուզում խոսամ։ Նախ եւ առաջ ինչ ենք փոխանցելու մեր երեխաներին, ինչ անեն չստացվի։ Այսօր լիքը մարդ մոտենում է ինձ ասում է, լսի ոնց որ անիծված ելնեմ ասում է։ Եկեղեցում այստեղ ինչ անում եմ չի ստացվում։ Գիտեք ես ինչ եմ ուզում, որ քո երեխաները ինչ էլ անեն ստացվի։ Ինչին ձերտա, ոչ թե չորանա, ինչին ձերտա ծաղկի։ Կարող ես դրան ամեն ասես։ Մի օր
Դու անեծքը քանդեցիր քո ապաշխարությամբ։ Երբ որ ապաշխարության եկար, ապաշխարեցիր Տիրոջը, դու քանդեցիր անեծքները։ Բայց հետո անցնում է ժամանակ, քո տրամաբանությամբ քայլում ես եւ ինչ-որ մի բան կառուցում ես։ Գիտեք, մենք հայերս, մանավանդ Հայաստանում, որ ապրում ենք, ամեն տեղ ուզում ենք վզվզանք, մի բան անենք, մի կոպեկ փող պոկելու։ Այդ փողը որ պոկում ենք, ո՞նց ենք մենք պոկում։ Գիտեք, այսօր աղջիկներ կան, խնդիր չունեն մերկանալու, ինչա թե մի քանի կոպեկ փող աշխատեն եւ TV-ներում ինչ որ իրանց ցույց տան, մի քանի կոպեկ փող աշխատելու։ Եթե դու հավատացյալ ես, չեմ ասում այստեղ նստած այդ մարդը կա, օրինակի համար եմ ասում, եթե դու հավատացյալ ես, գիտես ինչ, քո համար կարևորը ցանկապատի մեջ մնալն է, ոչ թե գնալ մերկանալը։ Այսօր նայում ես հումորներին, նայում ես ուրիշ ծրագրերին, գիտեք հումորները պղծված են եւ գիտեք հավատացյալ, դու իրավունք չունես այդ պիղծ հումորները լսես ու փորձես ծիծաղալու։ Ինձ համար զարմանալի չէ, որ մարդիկ անկապ հումորներ են անում եւ սեռական հումորներ են անում։ Ինձ համար զարմանալի է ընտանիքով, որ տղամարդը իր կնոջ հետ նստած ու ծիծաղում է։ Դա անկում է։ Ես գիտեք ես վերջերս ինչ հասկացա, որ մշակույթ ու շոու բիզնես իրար հետ կապ չունեն։ Տարիներով մարդիկ մշակույթ են կառուցում։ Ինչ որ մեկը դուրս է գալի անտակտ զավզակություն է անում եւ փողերը աշխատում եւ ասում են, չէ, դա շոու բիզնես է։ Ինչ բիզնես, լսի, դա քեզ չի վերաբերվում, անեցք մի բեր քո տանը։ Մի սովորացրու երեխայի հետ, սովորացրու, ես չեմ ասում, որ բոլորը վատ են, սովորացրու, որ դա մակարդակով լինի, սովորացրու, որ ճիշտ լինի, որ դա խորը լինի, որ դա լավը լինի։ Այդ էժան բաների հետևից մի գնա։ Սիրելի երիտասարդ, սիրելի Աստծո ժողովուրդ, շատ էլ որ այսօր ձեզ առաջարկեն, եթե ձեզ առաջարկեն, քո անձը դնես, փոխարենը որ փող ստանաս, ինչքանով ես վաճառվում, խնդրեմ ասա։ Մեկին հարց են տվել, ասում են, լսի, ինչու ես դու հոմոսեքսուալիստների մասին հիմար կատակներ անում, հիմար կատակները, ասում են, դե ինչ է, դա կատակ է, վճարում են։ Լսի, ոչ, դու Հայաստանն ես փոխում։ Այսօր մարդիկ մտածում են կատակ են անում, բայց իրանք անեծք են կառուցում ազգի համար, իրանց համար։ Դե բոլորն ամեն ժամանակի հարց է։ Ամեն ինչ ժամանակի հարց է։ Մենք պետք է այսօր օրհնող լինենք եւ ոչ թե անիծող լինենք եւ երբեք ցանկապատից դուրս չգանք։ Հիմա կասես ոնց։ Տեսեք, կարդում եմ, Հոբը գրում այսպիսի խոսքեր։ Հոբի խոսակցությունը սատանայի հետ շատ հետաքրքիր է։ Ներեցեք ոչ թե Հոբի խոսակցություն, այլ Աստծո խոսակցությունը սատանայի հետ։ Իմ իջարը ձեզ մի բան ասեմ, այստեղ հիմա որ կարդամ, Աստվածաշնչի մեջ շատ անգամ դուք չեք տեսնի, երբ որ Աստված սատանայի հետ զրույց է անում։ Այստեղը հետաքրքիր զրույց է, որ ամեն տեղ չի որ գրված է։ Հոբ առաջի գլուխ 8-րդ խոսքից մինչև 10-րդ խոսքը։ Եվ Տերը ասեց սատանային. ուշադրություն դարձրի իմ ծառա Հոբի վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա, կատարյալ, ուղիղ մարդ, աստվածավախ եւ չարությունից հեռացող։ Եվ այստեղ ես կանգնում եմ 8-րդ խոսքում։ Գիտեք Հոբի մասին Աստված ինչ է ասում։ Նրա նման չկա կատարյալ, ուղիղ մարդ, աստվածանից վախեցող, չարությունից հեռացող։ Ասեք ինձ այդ կատարյալ, ասա ուղիղ, աստվածանից վախեցող, չարից էլ հեռացող։ Գիտեք այսօր այսքան բանից շատերի մոտ մենակ մնացել աստվածանից վախեցող։ Ուրիշ բան չի մնացել, որ եկեղեցի են գալի, որտեղ աստվածավախություն ունենք, բայց գրված է ուղիղ, կատարյալ, աստվածանից վախեցող ու չարությունից հեռացող։ Ինչքան ենք մենք հեռանում այդ չարությունից։ Եթե այսօր մեծ գումարներ մեզ տան, ինչքանով մենք կարող ենք հեռանանք։ Ինձ հարց են տալիս, գիտեք, երբ որ Հայաստան են գալիս մեքենա գնելու, հիմա մեքենաները շատ ավաճառվում, որտեղ Ռուսաստանից, Կազախստանից ամեն տեղից գալիս են մեքենաներ գնելու, ասում են, ինչի են հայերը այդքան խափում։ Իհարկե զանգում ես ասում, ինչ մեքենա, նորմալ մեքենա, հա, նորմալ եկեք, գնում են տեսնում են քանդված մեքենա է։ Գիտեք, ցենց վզվզանք, մի բան վաճառենք, մի բան կպցնենք, ու մեր մտածելակերպը մի բան կպցնենք, լսեք, պետքա ճիշտը խոսալ։ Մի երկու կոպեկ էլ քիչ աշխատենք, այն որից ոնց որ ես ասել, սպիտակ բրինձ ուտենք, բայց խաղաղությունով, քան թե տարականներով կարկանդակներ։ Եվ այստեղ Հոբը ասում այսպես. եւ Տերը ասեց սատանային, ուշադրություն դարձրի իմ ծառա Հոբին վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա, կատարյալ, ուղիղ մարդ, աստվածանից վախեցող եւ չարությունից հեռացող։ Եվ սատանան պատասխանեց Տիրոջ եւ ասեց. միթե Հոբը ձրի է աստվածավախ,
Չէ որ դու նրա տունը, նրա բոլոր ստացվածքը ցանկով շրջապատել ես, նրա ձեռքի գործը օրհնել ես եւ նրա հոտերը տարածվել են երկրի վրա։ Սատանան ասում պատասխանում ասում, զրիչի որ ինքը այդպիսի վիճակի մեջ է։ Անենց է շրջապատել, որ ես չեմ կարող մոտենամ, հələ թույլ տու մոտենամ։ Տեսնեմ այդ հավատարմությունը կպահի։ Այսօր Սևակը խոսում էր հավատարմության մասին։ Գիտեք, հեշտ է հավատարմությունը պահել լավ ժամանակներ, բայց երբ որ գալիս են թշվառության օրեր, ինչքանով մենք կարող ենք պահենք այդ հավատարմությունը։ Եվ գիտեք, այդ օրը ես գիտեք ինչ եմ տեսնում, Հոբի գիրքը կարդալով, սկսած այդ րոպեից Հոբը ցանկապատից շեղացավ։ Որտեղ ընկել էր, այդտեղ էլ մնաց։ Կինը եկավ ասեց, լսի, ինչ ես կատարելություն պահ։ Գիտեք, Հոբի մասին գրված էր նա կատարյալ մարդ, Աստված երկնքում գիտի, ինչ որ կինը ասում է ներքևը։ Բոլորը գիտեին։ Կինը եկավ ասեց, անիծիր տիրոջը, ասեց, ոչ, հիմար կնոջ պես ես, նա մնաց տեղը, բայց ցանկապատը չկոտրեց։ Գիտեք, ուրիշ բան է, որ սատանան մտնում է ցանկապատից ներս, փորձում է մի բան անի, ուրիշ բան է, որ մարդը ցանկապատից դուրս գալիս։ Իրավունք չունենք մեր սահմանները անցնենք, անեծքի երկիր գնանք։ Այսօրվա քարոզը սերներս մենք վերջում աղոթելու ենք վերադարձ դեպի օրհնության երկիր, սա հոգևոր է։ Թվում է թե նույն հնարքներով մարդ ես, ամեն ինչ կարող ես անես, բայց ինչ անես էլի չի ստացվում, գիտեք ինչու, որովհետև պետքա վերադառնաս օրհնության երկիր, պետքա վերադառնաս ցանկապատի մեջ։ Հոբը չհեռացավ ցանկապատից, նա մնաց այնտեղ, ընկերները փորձեցին նրան հանեն այնտեղ, սատանան փորձեց նրան այնտեղից հանի։ Մարդիկ մի քիչ փորձան մեջ են ընկնում, եւ գիտեք ինչ, եկեղեցի էլ չեն գալի, հարցես տալիս ինչի չես գնում, դե գիտեք մի քիչ Աստծուց նեղացած եմ, մի քիչ եկեղեցուց նեղացած, մի քիչ նեղացած եմ։ Լսի, նեղանալով քեզ հեռու ես տանում, ոչ թե ներս ես բերում։ Ձերքդ բարձրացու փառաբանի Տիրոջը, հրճակի օրհնություն։ Աստծուց չի կարելի նեղանալ։ Սատանան չկարողացավ Հոբին ցանկապատից հանի դուրս։ Կինը չկարողացավ Հոբին ցանկապատից հանի, ընկերները չկարողացան։ Երեք բան, որ ցանկապատից քեզ ուզում է դուրս հանի։ Շատերը ասում են, լսի ինչի եկեղեցի չես գա, դե ընկերական շրջապատը վատնա, հետ տարան։ Լսել եք երեք բան։ Գլխավոր երրորդությունը երեք բան, ով է մարդուն Աստծուց եկեղեցուց տանում։ Մեկ ասում է, դե աշխարհիկ տղամարդու հետ ամուսնացավ եկեղեցուց գնաց։ Կնիկ աշխարհիկ էր եկեղեցուց գնաց։ Ընկերները աշխարհիկ էին, սխալ շրջապատի մեջ ընկավ, եկեղեցուց գնաց, Աստծուց հեռացավ։ Լսել եք այդպիսի բաներ։ Խնդիրները շատ են եկեղեցուց գնաց։ Երեք բան, Սատանան, ընտանիքը եւ ընկերները։ Հոբին ոչ Սատանան, ոչ ընտանիքը, ոչ ընկերական շրջապատը չկարողացավ ցանկապատից դուրս տանի։ Նա ոնց կար այդ ցանկապատի մեջ տենց էլ մնաց, մինչև այն օրը, որ եկան օրհնության օրերը։ Եվ իր բերանը չբացեց եւ չանիծեց։ Հիմա այստեղ մենք առաջին անգամ սկսում ենք լսել ցանկապատի մասին եւ հետո շատ անգամ կլսենք։ Ժողովող 18-ը գրված է, ով որ փոս փորե մեջը կընկնե եւ ով որ ցանցը քանդե օծը նրան կգցի։ Օծը կգցի նրան։ Պարզ է որ փոսը փորում մեջը ընկնում է։ Սես եթե մեկի համար փոսս փորում, մի մտածի այդ մեկը ընկնելու է, որտեղ այդ մեկը այդ փոսի տեղը չգիտի։ Այդ փոսի տեղը դու գիտես։ Ուշտեշուշ շփոթվելու ես ընկնես։ Գիտեք ինչքան է եղել, որ ընդհանրապես մարդը ընկել է իր դրված մկան թալակի մեջ։ Լսել եք այդպիսի բաներ։ Իսկ ով անգել երբևիցե։ Ես։ Ձերս մսրեն եմ ընտեղ, որտեղ թակարդ էի դրե։ Տարբերությունը, որ մուկը թակարդի տեղը չգիտես, ես գիտեի։ Ցավալի է, որ մկան տեղը դու ես բռնվում։ Քո դրած թակարդով։ Ասա փոս փորողը փոս ընկնելու է։ Եվ երկրորդ մասը սիրելի եկեղեցի ավելի կարևոր է, գրված է, եւ ով որ ցանցը քանդե, օծը կգցի նրան։ Այսօր մենք բժշկության կարիք ունենք շատերը խայթված եք օծերի կողմից։ Եղել է Տիրոջ օրենքները, Աստված ասում է, ես ձեր առաջ եմ դնում օրհնություն ու անեծք ընտրեք։
Շատ անգամ շատ զբաղված ենք մեր մտածելակերպով ինչ որ բան ենք անում, լսի քո մտածելակերպին մի վստահի Տիրոջը, եթե Տերը քեզ մի բան ասել է, դու պետք է մնաս Տիրոջ սահմանների մեջ եւ գնալով սենց ես անում եւ սահմանները անցնում ես եւ ցանցը քանդվում է եւ օծը սմա խայթել։ Ու գիտեք ինչն է խայթում օծը։ Ողջ Աստվածաշունչը ցույց է տալի քո անձնական կյանքը, քո ընտանեկան կյանքը, քո տնտեսական կյանքը, քո ֆինանսները։ Հոբին, որ խախտեց առաջինը կպավ նրա տնտեսությանը, նրա երեխաներին։ Դա սատանայի ձևն է, թե ոնց է ինքը գործում։ Բայց մենք հավատացած ենք օրհնությանը։ Եվ այսօր անեծքից պետք է տեղափոխվենք Տիրոջ օրհնության մեջ։ Երբեք չքանդես Աստվածային ցանցը։ Հիմա հարց գտակ, իսկ հավատացյալը կարող է անեծքի տակ լինի։ 100%-ով մենք փրկված ենք։ Բայց այս աշխարհում դեռ պետք է ապրենք։ Անեծքը Աստված չի կառուցում, անեծքը մարդն է իր համար կառուցում։ Երբ որ խախտում է Աստվածային սահմանները։ Այնքան մարդ կա գալիս է եկեղեցի, բայց ապրում ուրիշ կյանքով։ Եկեղեցում հավատացյալ է, իսկ դուրս հավատացյալ չի։ Մի կնոջ մասին պատմում են, ասում է, «Էդ ինչ հավատացյալ, նա մեր եկեղեցուց ասում է, ամբողջ օրը հարցին անիծում ասում է, մեռնես քեզ դագաղի մեջ տեսնեմ»։ Գիտեք, դա անեծք է։ Անեծքը մենակ դա չի։ Բամբասանքն էլ անեծքի միջոց։ Որ կտեսնենք, հեսա տեսին ոնց ավիրվելու, տեսին մա ինչ ալնելու, գիտեք, մի անիծի օրհնի։ Եթե քեզ վատաբանում են, գիտեք ինչ արա, օրհնի նրան։ Մենք սկսում ենք կառուցել եւ օծը կարող է մեզ գցի։ Ավելավա հարսիցը թերու փախի, քան անիծիր։ Կարող ես նայես հարսիդ եւ ասես, շուտով կտեսնես, քեզ տենալու եմ ավելի հարուստ ու ավելի ուժեղ, ավելի գեղեցիկ։ Որովհետև դու իմ նման օրհնված մարդու կողքն ես։ Բայց ոչ թե կծելով ասես, այլ օրհնելով։ Եվ տեսեք, կարող է հավատացյալ օրհնը լինի անեծքի տակ։ Մենք ապրում ենք այս աշխարհում, որտեղ կա սատանայի արքայությունը։ Մի երիտասարդ տղա ինձ պատմում էր, ասում է, քաղաքում գնում է եւ ընկերներս, նորից ընկերները, զանգարեցին, ասեցին, արի ակումբ, այստեղ լավ է, գիշերային ակումբ էր, ասում է մոտես այդ ակումբին սրտումս չկար մտնել այնտեղ, բայց ասի Տեր ների ինձ։ Ես պետք է գնամ, գնաց, գինի խմեց, ինչ որ բաներ կատարեց ակումբում եւ ասում հանկարծ տեսիլք եմ տեսնում հայտնապես, որ դևերը պար են գալիս, դևերը մոտենում են ինձ, դուրսը փախնում եմ ու հանկարծ դուրս հրեշտակներ եմ տեսնում, ասում Տեր օգնիր ինձ, ինչի չես օգնում ինձ, ու Աստված ասում է ես sense տեղեր չեմ մտնում։ Երբեք մի մտեք այն տեղերը, որտեղ Աստված չի մտնում։ Դա ռիսկային է։ Երբեք մի գնա փող սարքելու այն տեղը, որտեղ Աստված չի մտնում այդ տեղը։ Եղեք այն օրհնված տեղերում, խոսքը կասի ավելավա քիչը խաղաղությունով, քան լիքը տունը կռիվներով։ Ընտրեք քիչը խաղաղությունով։ Ինչ օգուտ, ողջ կյանքը դնում, ծառայում ես, եւ տեսնում ես կյանքդ էլ մաշվեց ու ոչ մի բան տակը չմնաց։ Օրհնի քո կյանքը։ Մատթեոս 25:41-ում գրված այսպես. Անժամանակ ասեց ձախ կողմիներին էլ, ինձանից դեն գնացեք ով անիծյալներ, հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է սատանայի եւ նրա հեշտակի համար։ Հիսուս Քրիստոսը այստեղ խոսում է հավատացյալների մասին, ասում է ինձանից դեն գնացեք ով անիծյալներ, որովհետև կասեն Տեր, քեզ երբ տեսանք չարեցինք, ասում ես փոքրից մեկին չարեցինք, ինչ չարեցինք, այսինքն նրանք պատվիրանները գիտեն ու չէին անում։ Ոչ թե Աստված էր նրանց անիծել, նրանց կյանքի ապրելավոճը անիծված ապրելավոճ էր։ Սիրելիս, նորից ուր ենք մեր երեխաներին տանում։ Ինչ օրհնությունների մեջ ենք տանում մեր երեխաներին։ Գիտեք, վերջով պետք է այս
Թումանյանական Գիգորը վերջանա, որտեղ գրված է Համբոն Գիգորին քաղաք էր տանում։ Ծառայություն անելու։ Մի հատ հարցս, Համբո արժե՞լ է երեխուն քաղաք տանել։ Գիգորի պատմությունը սկսվում է հենց այդտեղից, որ Համբոն Գիգորին քաղաք էր տանում։ Համբո դուր ես քո երեխուն տանում։ Այսօր որպես հավատացյալներ ամեն մեկը ձեր երեխեքին գիտեք որ պետք է տանեք օրհնության աշխարհ։ Ես աղոթում եմ իմ ընտանիքի համար, իմ ցեղի համար, բոլորի համար, ասում Տեր իմ Աստված, ես հռչակում եմ օրհնություն եւ երկնային արքայություն։ Եվ այսօր ամեն մի բան անելով, ամեն մի բան պատրաստելով ես մտածում եմ, գիտեք ինչ, լավ, ես քայլը որ անեմ, ինչքանով օրհնություն կլինի իմ ազգի համար, ինչքանով օրհնություն կլինի իմ ցեղի համար։ Մենք մեզ պետք է հաշիվ տանք։ Խոսքը ասում է ինչ անես կստացվի, բայց այստեղ Հիսուս ասում է ինձանից դեն գնացեք ով անիծվածներ։ Կարծում եք Զախակոմյան մարդիկ այստեղ խոսում է Զախակոմյան մարդկանց մասին, նրանք հավատք չունեն, ունեն, բայց պատվիրանները չէին պահել։ Տիրոջ խորհուրդները չէին արել։ Երկրորդ Օրինաց 28:15 գրված այսպես. Բայց եթե քո Եհովա Աստծո խոսքը չլսես եւ չպահես եւ չանես նրա բոլոր պատվիրանքները եւ կանոնները, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, այն ժամանակ այս ամեն անեծները քեզ վրա կգան եւ քեզ կհասնեն։ Մարդիկ իրանք են կառուցում։ Դու գիտեք անեծները, որ երկրորդ Օրինաց 28-ի մեջ գրված է որն է։ Անեծներից մեկը՝ տուն կսարքես, բայց մեջը չես ապրի։ Գիտեք այսօր մեր ազգի մեծ ամասությունը տունը սարքե, բայց Ռուսաստանում վարձով է մնում։ Գյուղերում մեծ տներ են գծել, բայց կողպած այդ տները Ռուսաստանում ինչ որ միտեղ վարձով են մնում։ Օրհնությանից մի ճանապարհը ինչ անես կստացվի, մյուս ճանապարհը գիտեք որն է, ինչին ձեռ տաս չի ստացվի։ Եվ այսպիսով լիք անեցներ կա, գիտեք ժամանակը եկել է ոչ թե կորցնելու, այլ գտնելու, եթե մեր ազգը կանգնի, մեզանից է դա սկսում եւ օրհնություն հրճակի եւ կառուցի օրհնված կյանք, գիտեք ինչ կլինի, երկիրը կստառնա օրհնված։ Բայց մեզանից ամեն բան պետք է սկսվի։ Ամեն բան սիրելիներս։ Ես չեմ ասում անեծների մյուս բաները։ Իհարկե ես կարդամ այն տեղը, որ Քրիստոսի մեջ մենք խաչով օրհնվեցինք, մենք անեծքից ազատվեցինք, սա էլ պատճառն է, ոչ թե մի անգամ ապաշխարությունից հետո ազատվեց, բայց եթե դու այսօր քայլեր ես արի Աստծո կամքից դուրս եւ ինչ որ անեծքներ ես կառուցում։ Մի տղա, որը շնորհքի գաղափարի մեջ շատ խորասուզված էր, քարոզում էր, որ մենակ փրկված ենք, շնորհքով փրկված ենք, Աստված արդեն մեզ փրկել է, պետք չի ապաշխարել կամ մի բան։ Ասի ես քեզ մի հատ ուրիշ հարց տամ, արի փրկությունը մոռացի։ Իսկ երբ որ մարդ սատանայի հետ խաղ անում, մեղքեր է գործում, միթե չի բացում դուռը, որ սատանան մտնի իր կյանքի մեջ, ասում է բացում է, ասի բա ինչի դրա մասին չեք խոսում։ Դռները փակ պահի, սիրելիս, որպեսզի չարը չմտնի ոչ քո տուն, ոչ քո աշխատանքի մեջ, ոչ քո կյանքի մեջ։ Հոբը բոլոր չարչարանքների մեջ, գիտեք ինչ արեց, դռները փակ պահեց։ Միգուցե այսօր դու վերապրում ես ամենակյանքի դժվար իրավիճակը, բայց գիտեք ես ես ինչ խորհուրդ եմ տալի, դուրը փակի մտի Աստծո մեջ։ Աղոթի մինչև Տերը քեզ հայտնություն կտա։ Իմացի դու Տիրոջ նավակի մեջ ես։ Նավակդ, ես քեզ ասեմ, չի խորտակվելու պարզապես անեծքի աշխարհից թռի Տիրոջ նավակի մեջ։ Մարդիկ իրանք են կառուցում։ Կամ էլ անիծելը, գիտեք մի անիծի կամ մարդ որ հեշտ անիծելու մեջ։ Կամ մարդիկ ուրիշի անկումն են երազում տեսնեն, որ մի քիչ ուրախանան։ Հավաքվում են իրար հետ, լսի, իմ ասար բաժանվեց, վայ բաժանվեց, լսի, դուք չեք զարմանում, դու ձեր հաճելի է, պրոստը խոսալ դրա մասին։ Ինչ որ մեկի ընտանիքը քանդվեց, վայ բաժանվեց, ես տենց էլ ասում եմ, որ տենց ելնելու է, քանի անգամ խորհուրդ է տա, ոնց կլինի քեզ չլսեց։ Մեծն մարդ իրան խորհուրդ տվեց, ինքը չլսեց։ Շատ հազվադեպ ենք տեսնում, որ կասեն, լսի բաժանվեց, հարի մի հատ խնդրում եմ աղոթենք, թող միանան, խնդրում արի աղոթենք, որ օրհնված լինեն, օրհնեն իրաց, չէ, մենք սիրում ենք նրանց շուրջը, գիտեք, հայերիս, մեր հայերիս, չգիտեմ ուրիշ ազգերի մեջ է կարող դա լինի, սիրած բանը ուրիշի դժբախտության մասին խոսալն է, դա հաճույքների վերագույն հաճույքն է։
Թե ում տունը ոնց քանդվեց, ով ոնց բաժանվեց, ով ոնց գործեր կորցրեց, լսի ասում է, չէ, մի քիչ դու ավելի լավ վիճակի մեջ լինես եւ խոսած ուրիշը թե ոնց անկավ։ Մենք դա դժբախտությունը, դա անեծքի աշխարհը, օրհնության աշխարհը գիտես ինչա, որ դու ունես սրտացավություն, ասում ես, լսի, արի օրհնենք այդ մարդուն, որ գործերը լավ լինի։ Շատերը անգամ չեն էլ դիմանում, զանգում են, ընկերուհուն կամ ընկերոջը, լսի, մի հատ բարի հանդիպենք, գիտես ինչ ա եղել, ինչա, բայց չի մացար, արի մի հատ հանդիպենք, կողս սուրճ խմենք, եւ ողջ 2 ժամանոց սուրճը անցնում է ուրիշի անկումի մասին խոսալու։ Իսկ ինչ է կարծում, եթե 5 րոպե աղոթեք այդ մարդու համար, թե հանկարծ կարող օրհնվեր։ Ու խոսալու թեմա չունենայինք։ Երբեք ոչ մեկին մի անիծի։ Ոչ մեկին մի ասի, կապրենք ու կտեսնենք, հələ տեսի, գիտեք, երիտասարդները ամուսնանում են, ծնողները փոխարեն ասեն, օրհնված է, գիտեք ինչա, դե հələ կտեսնենք, մեզ չլսեցիր, գնացիր ուզեցիր քո ուզածին, դե հիմա գնա ապրե։ Ոչ թե դեսպետ չի։ Պետք է ասես, զավակս օրհնված եղի։ Դու հզոր կյանք ունենաս։ Լսեք, հացին կակա ասելը դա օրհնության խոսք չի, դա անեծքի խոսք է։ Եթե քո երեխան հացին կակա ասես, դու էլ կմեծանաս, կակային շաքար կասես։ Մի անիծեք, այ օրհնեք ամեն ժամանակ, բոլորին օրհնեք, ասա, օրհնված եղի զավակս, օր հարևաններիդ օրհնի, քեզ բամբասում են, չարախոսում են քեզ, ասա, սիրելիս օրհնված եղի։ Եվ այդ ժամանակ մենք կբարյանանք է։ Գիտեք ինչու, որովհետև երբ որ Աստված ասում է ոչ մեկին չանիծես, դա քո համար ասում, ոչ թե ուրիշի, այլ մեզ համար ասում։ Տեսեք Մատթեոսի մեջ ինչա գրած, Մատթեոս 5:44, ես շուտով կվերջացնեմ։ Բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեր անիծողներին, բարի արեք ձեր ատողներին եւ աղոթք արեք ձեր չարչարողների եւ ձեր հալածողների համար։ Հետաքրքիր է, չէ՞։ Լեռան քարոզի մեջ Մատթեոս 5-րդ գլուխ Հիսուսը սա է ասում։ Ինչքան մարդ է հավատացել այսպես ապրում, բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարի արեք ձեր ատողներին, աղոթք արեք ձեր չարչարողների եւ ձեր հալածողների համար։ Մեկը կմտածի ասի, «Ո հիմար չեմ»։ Աչքի տեղ աչք։ Հələ մի հատ սես փորձի։ Կարող է լավ լինի։ Արդեն 20-30 տարի է կամ 10 տարի է ընկած ես մեկի հետևից, որ 200,000 փող ես տվել կամ 100,000 փող ես տվել չի տարի։ Թշնամություններ, կռվում ես, տանիծում ես։ Դու լը կտեսնես, ես ասում, գիտեք, մեկ-մեկ որ մարդիկ Աստծուն են խառնում։ Ես հավատացյալ մարդ եմ, Աստծուն պաշտում եմ։ Դու իմ փողերին ես կպե, տես Աստված քո հետ ինչ անելու։ Լսի, եթե չի տվել 2 տարի, չի էլ տալու։ Դրանով ծերանալու ես, ողջ կյանքդ անցկացնելու, երկնքում տենալու ես, ողջ կյանքդ $200 պատերազմ արեցիր։ Մեկը չի տալու, գիտես ինչ արա, զանգի ասա, օրհնված եղի աղբերս, քեզ ելնի։ Չգիտեմ, ուժեղ ամեն ասողը ինքնապարտ թե իրան են պարտ։ Բայց դա երկու դեպքն էլ լինի, Փառք Հիսուսին։ Մի երիտասարդ ինձ մոտեցավ ասում, հո հիմար չեմ, ինձ ոնց ասես խափեն, ասի լսի, բայց ողջ կյանքդ ոնց ես անցկացնելու։ Վաղը նոր օր ասկսում, եթե 2 տարի անցել է, դու դեռ կենթանի ես, դու դեռ ուտում ես, ուրեմն նշանակում է ինչ որ մի բան քեզ հետ լավ է, բայց իմ պարտքերս ով պետք է տա։ Դրա մասին չեմ խոսում։ Ինչի ես կյանքդ փչացնում խոսքը ասում հնարավոր չի, կրակը պայես սրտիդ մեջ ու չվառվես։ Այդ մարդը հանգիստ քնած է, դու ես վառվում։ Դրա համար լուծիր այդ հարցերը, որ ցանկապատից դուրս չգաս, որ քեզ վատ չլինի։ Կասես լսես, ինչ է քարոզում այստեղ։ Այո, քարոզում ենք ներում։ Համաներում։ Քարոզում ենք հեշտ կյանք։ Գիտեք հեշտ կյանքը որն է։ Ոչ թե որ շատ գումարներ ունես, հեշտ կյանքը, որ ոչ մեկի դեմ ոչ մի բան չունես, ազատ պարկում ես քնելու ու հասկանալու։ Ոչ պատկերացեք, հələ մի օր պատկերացեք, պարկում ես քնելու, ոչ մեկին դու պարկ չես, քեզ ոչ մեկը պարկ չի։ Զգում եք, շատ ինչա կատարող։ Ոչ մի թշնամի չունես,
կեսուրդ քեզ սիրում է, դու իրան սիրում ես, կեսրդ քեզ սիրում է, դու իրան սիրում ես, զոկանջ քեզ սիրում է, դու իրան սիրում ես, աներդ քեզ սիրում է, դու իրան սիրում ես, բոլորի հետ ունես խաղաղություն, անգամ վարչապետի հետ դու խնդիր չունես, կտրած ծառերի հետ էլ խնդիր չունես, փողոցների մաքրման հետ էլ խնդիր չունես, բոլորի հետ դու լավ ես, օրհնում ես բոլորից, այսպես պարկում ես քնելու, այս սա է երջանկությունը, բոլորին սիրում ես, բոլորի հետ խաղաղություն ունես։ Ես մի քանի օր առաջ մի անձնավորություն տեսա, իմ տարիքյանն է։ Ես այնքան մեղքացի այդ մարդուն, գիտեք, քաղաքի աղբի խնդիրը նրա վրա է պարզվում է։ Ոչ թե քաղաքապետարանին, այս ինչա կատարում, լսի ասում է, Արթուր ջան, այս ինչա կատարում, լսի աղբերը մեզ ուտում է։ Ասում լավ, ոչինչ, ասում վեկալ մի տեղ մաքրի, դու էլ մաքրի, ձեր տակ չես, ասում քո տան մոտ կա, չէ, ինտերնետում չես նայել ինչա կատարվում։ Գիտեք, մարդ բանը գործ չի, ամբողջ օր ինտերնետով աղբա նայում։ Ուրեմն հետո որ երկար խոսացի, աղբի խնդիրը իր վրա է։ Ղարաբաղի հարցը իր վրա է։ Մեր պետական բոլոր պարտքերը իր վրա է։ Այսօրվա կառավարության սխալները պարզում է իր վրա է։ Անցած կառավարության բոլոր ճանապարհները իր վրա է։ Այսօր հայ ազգի գաղթը իր վրա է։ Մարշրուտն ու վարորդների քշելը իր վրա է։ Ճանապարհների փոսերը իր վրա է։ Ամեն ինչ իր վրա։ Ասի լսի, դու ո՞նց ես ապրում ես աշխարհում։ Կլինի մի հատ sense լիսկա թափվես։ Պարզապես Աստծո խոսքը գիտես ինչ ամ, նայի ծտերին։ Ճիշտ եմ ասում, նայեք ծտերին։ Աղբը չեք տեսնում։ Ես չեմ ասում, պետք չի աղբը հավաքել, ես լսեք, գալիս է ժամանակ երևի օգնենք։ Արդեն մտածում եմ, ասում, Տեր Աստված, եկեք մեր եկեղեցով օգնենք։ Այսօր բոլորը քննադատում ենք, մի հատ գրուզավի կառնենք, Սամասվալ։ Ու տեսնենք, որտեղ աղբը պետությունը չի հասնում հավաքի, մենք հավաքենք։ Ասում է երկնքում մի րոպե լռություն էր։ Լսեք, մեր քաղաքը Հայկ Մարությանի քաղաքը չի, սա մեր քաղաքն է։ Մեր երկիրը վարչապետինը չի, սա մեր երկիրն է։ Մենք չանենք, ոչ ոք չի անելու։ Թող մեզ վատ լինի, բոլորին թող լավ լինի։ Հռոմեացիս 12:14 ձեզ հալածողներին օրհնեցեք եւ մի անիծեք։ Գիտեք, եթե դուք մեր եկեղեցում եք, բոլորդ կվկայեք, որ սուտ չեմ խոսում։ Այսօր խոսում էին նորությունների ժամանակ լսում ենք, որ ասում էր եկեղեցիներով տուր անցնում։ Ասում Տեր, ոնց հասանք այդ դրան։ Գիտեք ինչ, օրհնության ժամանակ աճում ես, զորանում ես։ Մեր եկեղեցու բոլոր անդամները, դուք լավ գիտեք, ինչքան ունես հալած է։ Ինչքան ֆիլմ են մեր դեմ հանե։ Ով է հիշում այն ժամանակները, որ չեն կարող ոչ ինտերնետ, ոչ TV միասին, միևնույն է մեր մասն է խոսում։ TV, որ ալիքը գցեր 5 րոպե սպասեր, մեր մասին խոսալու էին։ Թերթերը որ գրում էին։ Եղել է ժամանակ, որ մենք կանգնենք ու մեկին անցենք, թե բոլորն օրհնում ենք, ասում ենք Տեր Աստված օրհնի բոլորին։ Մենք ցանկապատից դուրս չեկանք, ոչ մեկը մեզ ցանկապատից այսօր չանեց։ Այսօր մտնում ես ինտերնետ, ես հաջորդ ծառայության դրա մասին ավելի շատ կխոսամ, Ռուբիկ եղբայրը շատ լավ էր ասում, լս ես ազգը խրտնել է։ Լրագրողները խրտնել են։ Մեկին դնում են, դուք տեսել եք կոմենտարագրողներին, ովքեր կոմենտներ են գրում։ Մեկին նկարը դնում են, այդ մարդը կապ չի, ու վերնագրի են գրում, չեն կարդում ոչ մի բան։ Հələ էսի կա, երբ այսի մեռնելու, վայ, դրա վերջը գա։ Հերիքա 5 կառավարությունից մեկին դնեն, լսի ասում, իսկ ուր են օրհնողները, պարզապես մտնի օրհնի։ Մի օր ես որոշեցի օրհնեմ։
մի անձնավորությանը, գիտեք, բոլորը սիրում են ամբողջ լինի։ Եվ տեսա ուղիղ 300 կոմենտ կար, որ վատաբանում էին, մեռնի, գերեզման գնա, վտարենք, էս անենք, հայոյանքներ։ Ասի լավ, Հայաստանը 301 թվին քրիստոնեություն ընդունել է, ես եկել եմ 301-րդը ու գրեցի, թող Աստված օրհնի այդ մարդուն։ Դու գիտեք ինչ սկսվեց։ Այդ 300 սպարտանցիները մոռացան այդ մարդու մասին, հարցակվեցին ինձ վրա, պարզվեց, որ ես ՀՀԿ-ական եմ։ Դուք ձեր ՀՀԿ-ն, վերջում պարզվեց ես ՀՀՇ-ական եմ։ Եվ դա վերջը չէր, պարզվեց, որ ես թուրք եմ։ Սես կարդում եմ ու մտածում եմ, Տեր Աստված, այս մարդիկ ինչ չեն ճանաչում։ Ոչ մեկին վատ բան չեմ ասել։ Ասեմ թող օրհնված լինի։ Այս մարդիկ ինձանից ինչ են ուզում։ Օրհնողներին չեն սիրում, սիրելիներս։ Օրհնեք ու մի անձեք, գիտեք ինչու օրհնում ենք, ես հիմա ձեզ կբացեմ։ Ինչ է կարծում, ինչի է սատանան ուզում, որ մարդը անեծքի խոսք ասի։ Ինչի է սատանան զայրացնում մարդուն, որ մարդը անեծքի խոսք ասի։ Պատրաստ եք։ Ով է պատրաստ։ Այստեղ հորմոր մասին է գրված, բայց բոլորին է դա վերաբերվում։ Տեսեք ինչ ասում։ Առակաց 20:20, ով որ հորն ու մորը անիծի, նրա ճրակը կհանգչի մթին խավարի մեջ։ Ով որ հորն ու մորը անիծի, նրա ճրակը կհանգչի մթի ու խավարի մեջ։ Անիծողի ճրակը հանգում է։ Խնդրում եմ ձեզ, եթե ուզում եք իմ հայտնությունը այսօրվա հասկանաք, երբ որ դուրսը քամի կլինի, մոմ վառեք ու դուրս եկեք դուրս։ Ձեր մոմը միանգամից կհանգի, անեծքը դա հենց այդ քամիներն են, որ հանգցնում է այն ճրակը, որ դու հավատքով վառել ես։ Քիչ կարդացեք դրանց։ Օրհնեք մարդկանց։ Երբեք մի անիծեք։ Երբեք մի անիծեք։ Դուք ասես, բա գիտես, հեշտ ես խոսում, բա դրանք սենց, լսեք, ինչքանով ես հավատում, որ Աստված կա։ Աստծո դատաստան կա։ Ամեն ինչ կա։ Աստված մեզ չի դրել դատավոր։ Աստված դրել է մեզ օրհնության օրգանիզմ։ Որպեսզի օրհնություն լինես ազգի մեջ, երկրի մեջ, քաղաքի մեջ, ընտանիքի մեջ։ Եվ այսպիսով բարի լուր, փառաբանության խումբ եկեք, մի երկու հատ է բարի լուր ձեզ ասեմ հաղորդության հասնենք։ Գաղատացիս 3:13, Քրիստոսը գնեց մեզ օրենքի անեծքից մեզ համար անեծք լինելով, վասնզի գրված է, թե անիծյալ լինի ամեն փայտից կախվածը։ Ես ունեմ ձեզ համար բարի լուր, ինչքան էլ մենք մեր շուրջը հիմա անեծք ենք կառուցել ու դու նստած հասկանում ես, ասում ես, լսի, ես ճիշտ եմ, վատ եմ ապրել, սխալ եմ ապրել, պետքա սենց անել ու չեմ արել։ Դրա համար ես վիճակի մեջ եմ։ Այսօր գնման ժամանակ է, որ աղոթքի ժամանակ քո կյանքը նոր ենք հրճակելու ու ասելու ենք, դու վերադառնում ես ցանկապատի մեջ ու սկսում ես ապրել այնպես, որը դու գիտես, թե ոնց պետք է ապրես։ Եթե դու ջղայնացած ես, բարկացած ես, վաղը մեկի աչքը պիտի հաներ, չես հանելու։ Ակնոց ես առնելու։ Չգիտեմ ինչ ես անելու։ Բաց ես թողելու այդ մարդուն։ Եթե դու ուզում ես զանգես հիմա, ինչ որ մեկին մի հատ հագցնես, չես անելու։ Ասա օրհնում եմ, թող օրհնված լինի։ Բայց արդար չի պիտի ասի մեկը, լսեք, հավատացյալներ իրաց ներսում պետք է գերեզմանոց սարքեն, թաղեն այն ինչ որ մարդու երեսին ուզում են շրխկացնեն։ Սա մերն է։ Գրված է Քրիստոս գնեց մեզ անեծքից, ոչ թե միայն ժառանգական անեծքներից։ Միգուցե ժառանգական անեծքները վերադառնում են քո կյանքի վրա, լինում է ժամանակ, ապաշխարում ես, հետո էլի գալիս են, բայց եթե ժամանակ առ ժամանակ վերադառնաս օրհնության աշխարհ, ցանկապատը շրջես, ոչ մի խավար քեզ չի զարկի։ Կմնաս ցանկապատիդ մեջ։ Երբեք մի մտած, սիրելիս, եթե մի բանը չես արել, այ հեսա։ Շուտով ես սենց կապրեմ, մի քիչ ձեռքս ճարգա
լսեք, մոռացեք։ Գիտեք, շատերը նստած մտածում են մեծ խորովածով սեղանների մասին։ Մոռացի դա։ Ունես ես այդ հնարավորություն, հիմա չունես։ Մտածի ձվածեղի մասին։ Ինչ որ մեկին ձվածեղ տաս։ Ինչ որ մեկին հաստաս։ Փոքրուց սկսի։ Գիտես ինչ։ Կարող է դու անկում ես վերապրել, կորցնում ես ամեն ինչ կորցրել ես։ Մի մտածի, որ հես այդ մեծերը տալու եմ, տես ինչեր եմ անել։ Մտածի քո նոր ապաշխարած ժամանակ ինչեր էր տալի, ոնց էր մարդկանց ներում։ Այ հենց տենց ոնց որ մեկ անգամ դու սկսել ես, այ այսօրվանից հենց տենց էլ կսկսես։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Առակաց 26:2 Ինչպես որ ճնճղուկը թրջում է եւ ծիծեռնակը թրջում է, այնպես էլ զուր անեծքը չի կատարվի։ Գիտեք, երբ զուր անեծքը չի կատարվի։ Ողջ աշխարհը թող քեզ անիծի, դա չի կատարվի, եթե դու ցանկապատների մեջ ես։ Հենց մտար ցանկապատի մեջ զուրա բոլոր անեծքները, բայց երբ որ դուրս եկար, նա կարող է քեզ բռնի։ Սիրելի եկեղեցի, մնացեք Տիրոջ մեջ։ Մնացեք Աստծո զորության մեջ։ Այսօր մոտենում ենք մենք հաղորդությանը։ Եվ այս թեմայի վրա ասում կարդամ, մեզ մոտ կա հացն ու գինին։ Քրիստոս ասեց, սա է իմ մարմինը եւ սա է իմ արյունը։ Քրիստոսի արյան մեջ կա զորություն անեծքից ազատելու։ Գիտեք, այսօր մարդիկ լինեն հայտնի մարդիկ, մեծահարուստներ, հռչակավոր մարդիկ, որ հեղինակություն են, ուժեղ են, սպորտսմեններ են, մեծահարուստ են, որ կարող են Հայաստանը գնել, նրանք բայց թույլ են, գիտեք ինչի միջոցով, հոգևորվի միջոցով, բոլորը գնում են մի կախարդի մոտ ասում են, ինչքան գումար տան մի հատ անեծքը վրիցս հանեք, ու դու պատկերացնում ես, քեզ այսօր պետք չի գումար տաս, պարզապես Տիրոջ մեջ անեծքները դուրս են գալի քո վրայից, Քրիստոսի արյունով, Փառք Հիսուսին, արյան միջոցով, ու գիտես գալիս է մի պահ, ու դու հավատք ես հագնում ու ասում ես, այսօրվանից վերջ կորուստին, ինչքան կորցրեցի հերիքա, այսօրվանից ես եւ իմ տունը ամեն բան կգտնենք ու ոչ մի բան չենք կորցնի։ Գիտեք ինչ օրհնությունը։ Ես ուզում եմ, գիտեք, ես կողքից միշտ գործեր արել եմ, միշտ գործեր ունեմ կողքից, հովվական ծառայությունից բացի։ Ինձ միշտ հարց են տալի։ Ասում եմ, իսկ եթե ես գործ անես, կստացվի, բա որ չստացվի։ Գիտեք, ես ինչ եմ պատասխանում։ Եթե դու ցանկապատի մեջ ես, հնարավոր չի չստացվի։ Մնա Տիրոջ առաջնորդության եւ ցանկապատի մեջ։ Որովհետեւ գիտեք Տիրոջ առաջնորդությունը որն է։ Եթե չի ստացվելու, նա կասի չանես։ Եթե ստացվելու է, նա կասի անես։ Պարզապես լսես Աստծուն։ Եվ ես հիմա Սուրբ հաղորդության մասին տեղ եմ կարդում։ Առաջի Կորինթացիս 11:23 Որովհետև ես Տերից ընդունեցի այն էլ, որ ձեզ ավանդեցի, որ Տեր Հիսուսն այն գիշեր, որ մատնվում էր, հացը առավ եւ գոհանալուց հետո կտրեց եւ ասեց. «Արեք կերեք, այս է իմ մարմինը, որ ձեզ համար կոտրվում է, այս արեք իմ հիշատակի համար»։ Այսպես էլ ընթրիք ուտելուց հետո բաժակ առավ եւ ասեց. «Այս բաժակը նոր ուխտն է իմ արյունը, այս արեք քանի անգամ որ խմեք իմ հիշատակի համար»։ Որովհետև քանի անգամ որ այս հացը ուտեք եւ այս բաժակը խմեք, Տիրոջ մահը պատմեցեք մինչեւ որ նա կգա։ Ուրեմն ով որ այս հաց ուտե կամ Տիրոջ բաժակը խմե անարժանությամբ, նա պարտական կլինի Տիրոջ մարմնին եւ արյանը։ Ուրեմն թող մարդը փորձե իր անձը, ապա այն հաց ուտե եւ այն բաժակը խմե։ Որովհետև անարժանաբանությամբ ուտողը եւ խմողը իր անձի համար դատաստան է ուտում եւ խմում, որ չի որոշում Տիրոջ մարմինը։ Եվ այսպիսով խոսք ասում է. Անարժանաբար մի մոտեցեք հաղորդությանը։ Այդ իսկ պատճառով մենք հիմա կերկենք Տիրոջը, բայց նախ եւ առաջ մենք ապաշխարենք։ Մի քանի օր առաջ ես գտնվում էի, նախ մենք խոսում ենք անեծքի մասին, մի
Պատմություն ուզում պատմեմ, այդ կինը ինձ թույլ է տվել պատմեմ, նա Ռուսաստանից է, միգուցե մեզ նայում այսօր։ Նա ինձ նամակ գրեց ու ասեց. ամուսնուս տանել չեմ կարող։ Այնպես եմ հոգնել նրանից։ Ես ոչ մեկի հետ չեմ կիսել, բայց ես հետ ուզում եմ կիսվեմ։ Ես երազում եմ, որ նա մահանա։ Ես գրեցի քուրիկ ջան, իսկ դու կարաս օրհնես իրան։ Ասում ես մտածեցի դուք մի հատ նորմալ բան կասեք ինձ։ Ու ես իրան նամակ եմ գրում, ասում, ինչ եք ուզում, որ ես ձեզ ասե, քարվ եկալ դու գլխին, կամ անիցի, ես հովիվ եմ, օրհնի իրան, դու բանա գալիս է, հայոյում է, ինձ ծեցում է, ասում, դու պատկերացնում ես հələ մի հատ էլ իմանար, որ տունը ապրում է ատոմային բոմբ։ Դու պատկերացնում մեկի հետ ապրում ես ու հանկարծ իմանաս, որ նա երազում է եփեսկոյում մեռնելու։ Ես նրա աչքերը բացեցի։ Ասի, իսկ դուք մտածում եք դուք ավելի լավն եք, քան ձեր ամուսինը։ Նա ձեռք է բարձրացնում ձեզ վրա, դուք էլ նրան մահ եք ցանկանում։ Նա ձեզ ցանկանում է պարզապես ցավացնի, իսկ դուք պատրաստում եք, որ նա մահանա։ Ով է ավելի վատը։ Նա երկար չպատասխանեց, հետո ասեց, լավ կլսեմ, ինչ կասեք։ Ասի, փորձի իմ ամեն օր նրան օրհնի։ Հենց տունից գնում ասա, Տեր օրհնի իմ ամուսնուն։ Թող օրհնված մարդ դառնա։ 2 շաբաթ անց է, 3-4 նա գրեց ինձ։ Ասեց, գիտեք, գործում է։ Նա դեռ չի ապաշխարել, բայց ուրիշ տրամադրությունով է տուն գալի։ Ասի, հենց էտա քուրիկ ջան, մահվան, եթե մեկը գիտեք գերանդիով, սև շորով մահվան ձև հակածը լինի, նրա մոտ ուրիշ ձև ես գնում, պայծար մարդու ձև ընտու, դու ես պայծար դարձել, լսեք օրհնությունը գործում է սերներս։ Մի քանի օր առաջ գտնվում էի խանութում, Երևան City-ում էի, առևտուր էի անում և գործակատարներից մեկը մոտեցավ, ինձ ճանաչեց, ասում հով Արտուր, ինչ ուրախ եմ այստեղ եք, և ասեց ընկերուհիս գալիս է ձեր եկեղեցի, նոր է սկսել գալ, 2 ծառայություն արդեն գալիս է, ու ինձ հարց է տալի, լսի, այդ ինչ ապաշխարությունը, բոլորս են ապաշխարի, ու չգիտի ինչ ապաշխարությունը, այդ պատճառով ես այսօր ձեռի հետ որոշեցի նույնպես բացատրեմ ինչ ապաշխարություն, որպեսզի մենք ապաշխարենք ու դարձի գանք։ Ապաշխարություն բառը հույներենում կոչվում է մետանորենս, որը նշանակում է մտափոխվել, որոշում կայացնել, շրջվել ու հետ վերադառնալ։ Ուրեմն, եթե ես ինչ որ մեղք ունեմ, ես մտափոխվում եմ, որ ես սխալ եմ ապրում, որոշում եմ կայացնում, շրջվում եմ այդ մեղքից ու հետ եմ վերադառնում։ Ինչ կատարվեց անարակ որդու հետ, նա մտափոխվեց, որոշում կայացրեց, շրջվեց խոզանոցից ու վերադարձավ դեպի հորը։ Հայրը չեկավ նրան գրկելու խոզանոցում, հայրը նրան գրկեց, երբ որ նա մոտեցավ հորը։ Չմտածեք, որ հայրը գալիս է խոզանոցում մեկին գրկելու։ Հայրը ուզում է ապաշխարության միջոցով մենք հետ վերադառնանք։ Եվ այսպիսով այսօր մենք կարիք ունենք ապաշխարության։ Եթե դու առաջին անգամ ես եկել, մենք բոլորովս կաղոթենք, որ դու Քրիստոսին ընդունես որպես քո Տեր եւ Փրկիչ, եւ այդ օրը քո կյանքը կփոխվի եւ բոլորս կապաշխարենք հետո մեր գործերից մինչեւ կմոտենանք Սուրբ Հաղորդությանը։ Անկամ ապաշխարելա պետք հոգևոր կյանքը բաց թողելու համար։ Իմացեք, ոչ թե որ բաց ենք թողում հոգևոր կյանքը, դա Աստծուն ավատ, այն մեզ ավատ լինում։ Քո աղբյուրից, որից միացված ես, մի անջատվի։ Գիտեք, լարը ունի զորություն, երբ որ էլեկտրականությունից միացված է։ Ժամանակ առ ժամանակ լարերի վրա գրված է հոսանքի տակա, զգուշ եղեք։ Միացված եղեք Տիրոջ հետ։ Եկեք որոշ հիմա ոտքի կանգնենք։ Եկեք երգենք Տիրոջ այս երգը։ Եվ հետո աղոթք կանենք։ Կյանքիս ամեն վայրկյանը պահում ես քո ձեռքում, կրակի և պոտորկի մեջ ինձ հետ ես դու քայլում,
Սիրելիս, մինչ կաղոթենք օրհնության մասին եւ հաղորդությանը կմոտենանք, ուզում եմ հարց տամ։ Կամ որ առաջին անգամ այստեղ, որ Հիսուսի կարիք ունի, խնդրում ձեր բարձրացրեք։ Հարգասու ձեզ համար, բարգասու ձեզ համար։ Հիմա ձեր կանգնած տեղը Աստծո խոսքը ասում է, եթե սրտով հավատաս եւ շուրթերով ասես, Տեր իմ Աստված, դու իմ Աստված ես, այդ օրվանից նա կլինի ձեր Աստված եւ դու կլինեք նրա զավակը։ Սրտով հավատում ենք, շուրթերով ասում ենք։ Ես կառաջնորդեմ այս աղոթքը։ Եկեք բոլորս իրար հետ այս աղոթքը անենք։ Փակեք ձեր աչքերը եւ ասեք ինձ հետ միասին. Սիրելի Հայր, ես գալիս եմ քեզ մոտ։ Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ քեզ, ների ինձ, մաքրիր ինձ, քո այրունով, իմ կյանքս, տալիս եմ քո ձեռքերի մեջ, ես այսօր հռչակում եմ, երկնքի եւ երկրի առաջ, որ Հիսուս դու իմ Տերն ես, դու իմ Աստվածն ես, դու իմ փրկիչն ես, իմ կյանքը լիովին հանձնում եմ քեզ, փառք ես Տեր, հալելույա, ամեն, փառք Հիսուսին, հիմա մինչ կմոտենանք Սուրբ հաղորդությանը, շարունակեք խնդրում այս երկի ընթացքում, վերցնում ենք մի քանի րոպե, փակ աչքերով մտածում ես, որտեղ ես սայթակել, ինչ է եղել, եւ հետո մենք ապաշխարելու ենք ու մոտենալու ենք Սուրբ հաղորդությանը, հալելույա։ Կյանքիս ամեն վայրկյանը պահում ես քո Սկսի Աստծուն մտքիդ մեջ դավանել քո մեղքերը։ կյանքի և ոտորքի մեջ ինձ հետ ես դու քայլում վստահում եմ քեզ վստահում եմ քեզ Հավատում եմ իմ բժիշկն ես Հավատում եմ դու ամեն ես Հավատում եմ իմ բաժինն ես Հավատում եմ ավելին ես քան ես գիտեմ Հիսուս քո կարիքն ունեմ Հավատում եմ իմ բժիշկն ես Հավատում եմ դու ամեն ես Հավատում եմ իմ բաժինն ես Հավատում եմ ավելին ես քան ես գիտեմ Հիսուս քո կարիքն ունեմ ավելին ես Տեր ավելին ես քան ես գիտեմ Հիսուս քո կարիքն ունեմ Իմ Աստված, խնդրում եմ քո այրունը մաքրի։ Արժանացրում ես Տեր իմ Աստված, մոտենալու քո Սուրբ հաղորդությանը։ Քո այրունը մաքրի այստեղ ամեն մեկին։ Մաքրի մեղքերից, ամեն տեսակի անեծքից։ Տեղափոխվենք քո ցանկապատի մեջ Տեր իմ Աստված, քո հրեշտակային պաշտպանության մեջ, քո օրհնությունների մեջ։ Տեր իմ Աստված, հանուն Հոր Որդու եւ Սուրբ Հոգու անունով այսօրվանից հռչակում եմ այստեղ կանգնած ամեն մեկի կյանքի վրա նոր օրհնություն Տեր իմ Աստված։ Քո խոսքը ասում է, ում որ օրհնեք օրհնված կլինի։ Այսօր ես օրհնում եմ քո եկեղեցին։ Ամեն մի մարդ որ կանգնած այստեղ, թող երկնային օրհնությունը գա նրա վրա Տեր իմ Աստված։ Եվ օրհնված լինի Հոր Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Հալելույա։ Փառք ես Տեր իմ Աստված։ Հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։
Ասեք ինձ հետ միասին, Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո արքայությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Եվ մեզ թող մեր պարտքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին։ Ու մեզ փորձության մի տանի, ապա չարից ազատիր։ Քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս ամեն։ Քրիստոսը վերցրեց հացը աշակերտների մոտ եւ կոտրեց այդ հացը։ Եվ բացատրեց, որ իր մարմինը այդպես կոտրված անելու խաչի վրա։ Եվ տվեց աշակերտներին, որպեսզի դառնան մի հաց, որ նա Տիրոջ եկեղեցին։ Ընդունելով այսօր նրա մարմինը, մեր ներսում մենք դառնում ենք մարմին Քրիստոսի հետ։ Եվ նա կոտրեց այս հացը եւ ասեց, ահա իմ մարմինը, որը խաչվում է ձեզ համար։ Նա ցույց տվեց մի ուրիշ խոսքերով ինչա կատարվելու խաչի վրա, որ իր մարմինը կոտրվելու է։ Եվ հետո ավանդեց մեզ անել միշտ այս սուրբ հաղորդությունը։ Ընդունելով սուրբ հաղորդությունը, այսօր կմոտենաք էկրանների մեջ կմիանա, թե ոնց եք մոտենում, երբ որ կընդունեք հռչակեք նոր կյանք, անեծքներից ազատ եւ հռչակի այս րոպեից նոր օրհնություններ իմ կյանքի մեջ։ Գիտեք ինչ, եթե դու այսօր Պետրոսի պես օրից մի օր Պետրոսը նավակից թռավ ներքև դուրս թռի հետ նավակի մեջ, որտեղ Քրիստոսն է։ Հետո վերցեց գինին եւ ասեց, սա է իմ արյունը, նոր ուխտը։ Սա ընդունելով, ընդունեք նոր ուխտը։ Քրիստոսի արյունն է, որ մեզ մաքրում է։ Քրիստոսի արյունն է, որ մեզ ազատագրում է։ Սատանան վախենում է արյունից։ Երբ որ Իսրայել ժողովուրդը արյունը քսել էր փեղկերի վրա, մահը գալիս էր եւ անց էր կենում Իսրայել ժողովրդի փեղկերից ոչ մեկ տեղ չէր մտնում։ Քրիստոսի արյունը այսօր քեզ կպայի ամեն տեսակի անեծքից։ Սա ընդունում ենք սուրբ հաղորդություն։ Տիրոջը խնդրելով, ներողություն խնդրելով, ես մի բան դու արել ես, մոտեցի սուրբ հաղորդությանը։ Անկամ երբ որ ինչ-որ բաներ խոսք ես տվել ու չես կատարել, մի տարապի, մի տանջվի։ Տիրոջն ես ուխտ ես արի ու չես կատարել, թող Տերը ների, նորից փոքր բանից սկսի, մեծ բաները թող։ Մոտեցի սուրբ հաղորդությանը եւ ասա Տեր Աստված, այսօրվանից օրհնությունը մրճակու իմ տան մեջ, իմ կյանքի մեջ։ Քրիստոսի արյունը մեզ պահում ամեն տեսակի անեծքից ու ամեն տեսակի վատ բաներից եւ ցույց է տալիս, որ նրա կյանքը մեր մեջ է, մենք ցանկապատի մեջ ենք։ Տեր իմ Աստված խնդրում եմ, օրհնիր այս հացը եւ գինին, որն է քո մարմինի եւ արյունը, եւ սա ընդունելով Տեր իմ Աստված, մոտենալով սուրբ հաղորդությանը Տեր իմ Աստված, մենք լինենք քո մարմնի մեջ եւ քո արյունը մեզ վրա լինի, որը խաչապայտի վրա դու խաչվեցիր եւ արյուն թափեցիր մեզ համար, որպեսզի մենք հավիտենական կյանք ունենանք։ Որ այս սուրբ հաղորդությունը Տեր ընդունելով, օրհնությունները սկսվեն մեր կյանքում, Տեր իմ Աստված։ Քո մարմինը մեր մարմնի մեջ եւ մենք քո մարմնի մեջ։ Քո արյունը մեր կյանքերի մեջ, Տեր իմ Աստված, որը կյանք է տալիս մեր կյանքերին, օրհնելով օրհնի Տեր իմ Աստված։ Այս հացը եւ գինին, որն է քո մարմինը եւ արյունը։ Ամեն։ Հալելույա։ Սերնես, Տերը օրհնի ձեզ։ Մենք հաջորդ կիրակի շաբաթ ունենք ծառայություն, ուրբաթ այստեղ աղոթք կա։ Չմոռանաք Աստվածաշեն դպրոցի մասին։ Հաջորդ շաբաթ գանք այստեղ լցվենք Տիրոջ խոսքերով։ Իսկ հիմա ոնց որ նկարած այդպես կմոտենաք, վերցեք հաղորդությունը ընդունեք եւ կարող եք գնալ ձեր տները, Աստված օրհնի ամեն մեկիդ, Տիրոջ օրհնությունը ձեզ վրա լինի։ Ամեն։ Հալելույա։ Եկեք երկրպագենք Տիրոջը։